Ասանք ամրոցի ավերակներին, այս գեղասկությունը հանգիս խեղջով ավերել են, դաժը որոնումներ չի լմանել, ենքան տխուր աստե ամեն ինչ, նեք, ինչ հիմքեր այլ եսի մուտքն այլ է, Հայաստանում լիներ կասեին գերեզմանակարեր ասրանք, ես էլ ինչ-որ մնացել այդ ամրոցից, դղյակից ավելի ճիշտ Ուր են Հա, կեկել ենք հանդել են ստե ավերել են, լնայիք ինչ սիրունությունը Այս տեղյակը կանդել են, մարդիկ ենքան ունեն, որ ես իրանց պետ չի Նայք, հիմա գտնվում ենք իսկական միջնադարյան ամրոցի տարածքը ժողովուրդ Սզբան ամեն օր չեք տենա Ու, հլը նայք Վավ Լտեսեք, իշկան ժամանակվա ժամանակը լկված եղել Ստից վերևիս կաղաբանը գնի գլխներիս, ստել պատվոլ այշնում, լունայիք, ընդեղ էլ սենյակներ չէ, երևի առաշ չետանք, շատ խիստ վտանգավորա, մեջ չէ մտնտան, վտանգավորա, մատրի, նայիք, կալա դեցա ջերհորա, արդուր տամ տակայա ռազրուխը, Там с крыши можно что-то подловить. Ну что, шурфили дома? Да, да там опасно, очень опасно внутри. Фу. Лунаик. Стеминак, стег мангал, хамар аржер. Эй, корицун километр. Кшел. Նայք, սեզ բան տեսել եք, գրիշը պալվելա, հելես սյուները նայք, այս կամարները, այս էլ իշխան համազասպի խալածելնիքնա։ Այսի երազանքա։ Артур, я там нашел холодильник князя Болдуина. У-у! Иди посмотри, это настоящий раритет. Там это, подпол есть. Знаю, знаю. Видел кого-то? Да. Иди посмотри, холодильник князя Болдуина. Չէ հազար չէ, սի թարմանա, թարմոտա